եւ Աստուծո խաղաղությունը, որ վեր է քան ամենայն միտք, պիտի պահի ձեր սրտերը եւ մտածումները Քրիստոս Հիսուսով, գրում է Պողոս Առաքյալը։ Սիրելիներ, դժբախտաբար այս աշխարհ այնքան է հեռացել եւ հեռանում է Աստծուց, որ կորցնում է իր խաղաղությունը։ Ինչ է խաղաղությունը? Դա ինչ է, որ չկան պատերազմներ, որ ամեն ինչ շատ լավ է, երկրներն իրար հետ շատ համերաշխ են։ Անշուշտ դա շատ լավ է, բայց եթե ամեն տեղ տեսանելի խաղաղություն լինի, դա չի բերում մեզ ներքին խաղաղության։ Սիրելի բարեպաշտ հավատացյալ, մարդուն պետք է ներքին խաղաղությունը, իսկ այդպիսի խաղաղություն մեզ պարգևում է Աստված, որ վեր է քան ամենայն միտք, որը պիտի պահի ձեր սրտերը և մտածումները Քրիստոս Հիսուսով, ասում է Պողոս Առաքյալը։ Ուրեմն, սիրելիներ, այս տոնական օրերին ավելիով մոտենանք Տիրոջը և նրա միջով գտնենք խաղաղությունը, որը նման չէ այս աշխարհի պարգևած խաղաղությանը։ Ահա և շաբաթվա խորհուրդը։